Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, միանգամից ասեմ, որ այս նախագիծը ի վերուստ ասեմ, որ եղել է նախորդ շաբաթվա վերջին օրերին կառավարության, մասնավորապես պետեկամուտների կոմիտեի նախագահ պարոն Անանյանի եւ պարոն Թունյանի հետ եռակողմ քննարկումների եւ որոշակի վերջնական մի տարբերակի կոմպրոմիսային տարբերակի ձեռքբերում Եվ որը ես հիմա ձեր ուշադրությանն եմ ներկայացնում։ Նախ պետք է ասեմ, որ նախագիծը պարունակում է երկու հիմնական դրույթ՝ հարկային օրենսգրքի փոփոխություն եւ լրացում։ Առաջինը դա հարկային պարտավորությունների չկատարման դեպքում տույժերի նվազեցումն է կրկնակի։ Մենք գիտենք, որ ուրեմն ամենօրյա հաշվարկի ժամանակ հարկային որոշակի պարտավորություն չվճարելու դիմաց վճարվում է 0.0075% այդ հարկային պարտավորության։ Հիմա մենք առաջարկում ենք համարյա կրկնակի իջեցում 0.004։ Եթե սա վերածեն որոշակի տարեկան տոկոսների, երկուսն էլ ուրեմն պարզա 2 տարի 730 օր է հաշվարկվում, տարեկան կտրվածքով, եթե առաջինը 27%-ից ավել էր, հիմա առաջարկվող դույժի սահմանագիծը համարյա կրկնակի իջեցնում է 14.6%, որպեսզի մենք պատկերացնենք դրա ազդելության չափը։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ սրանից բխում է, սա 401 հոդվածն է հարկային օրենսգրքի, պետք է ասեմ, որ սա շատ կարևոր դրույթ է, որտեղ այն հարկային պարտավորությունները, որոնք չեն վճարում, կամ հիմա սրանից հետո պայմանավորված ես ճգնաժամային վիճակով, հնարավորություն չի լինելու, որ վճարեն, այսինքն այդ դույժերը այդ ծավալով չեն ազդի, այլ ավելի կրկնակի, ուրեմն փոքր չափով կհաշվարկվեն։ Սա մեկ։ Երկրորդը մենք առաջարկում ենք նաև այսպեսի թեսկա 430 հոդված հարկային օրենսգրքի, որի պարագայում գործող կարգավորումը հետևյալն է, որ եթե 500 000 դրամից ավելի հարկային պարտավորություն է կուտակում տնտեսվարողը, հարկային մարմնի ղեկավարը կարող է արգելանք դնել, որոշում կայացնել արգելանք դնելու մասին։ Խնդրում եմ 500 000-ից ավել, ես նախորդիվ ուրեմն վիճակագրությունը խնդրել եմ պետեկամուտների կոմիտեից, որպեսզի ուրեմն տրամադրեն 9813 սուբյեկտ, տնտեսվարող սուբյեկտ այս ուրեմն արգելադրման տակ է եղել վերջի 2 տարիների 2-2.5 տարիների ընթացքում 9813, այսինքն մենք ունենք 92000, եթե չեմ սխալվում, ուրեմն հաշվետվություն ներկայացնում 10%-ը տնտեսվարողների։ Հիմա ես մի քիչ նորից հետ գնամ, այդ որ ասում եմ բանակցում ենք, ինչի հետ է կապված, ես հունվարի 10-ին 2000 թվականի շրջանառության մեջ էի դրել մի օրենք, որտեղ նախատեսել էի, որ այդ 500 000-ի շեմը բարձրացնենք 5 միլիոնի։ Կառավարությունը տվել էր բացասական եզրակացություն այդ ժամանակ, եւ հիմա մենք գնացինք 1.5 միլիոնի շեմի սահմանման, դրա տրամաբանությունը փորձենք բացահայտենք։ Տեսեք, փոքր միջին ձեռնարկությունների 71%-ի շրջանառությունը տարեկան չի անցնում 58 միլիոնից։ Իսկ քանի որ նրանք շրջանառության հարկ վճարողներ են, մենք ունենք 67000 շրջանառության հարկ վճարող։ Ուրեմն հարկերի գեներացիան, օրինակ առևտրի ոլորտում 3-3.5% է միջին շրջանառության հարկը։ Իսկ օրինակ առևտրի ոլորտում աշխատում 60000-ից ավելի մարդ Հայաստանի Հանրապետություն, նաև այլ ոլորտներում արտադրության մեջ մի փոքր մեծ է, 4-4.5%, ծառայությունների ոլորտում 5%։ Եթե միջին անցնում ենք այդ 1.5 միլիոն դրամը, մոտավորապես փակում է փոքր միջին ձեռնարկությունների մեծ մասի տարեկան գեներացրած հարկերը, այսինքն շրջանառության հարկը։ Այսինքն սա մի տեսակ հարկային արձակուրդի նման մի բան է, որ դու քո հարկը ընդունենք, չես կարողանում վճարես, հետաձգվում է, բայց դուժերը հաշվարկելու է կիսով չափ։ Այսինքն այս 1.5 միլիոնի տրամաբանությունը հիմնավորում է նրանով իր գեներացրած հարկերով։ Բայց դա չի նշանակում, որ 1.5 միլիոնից ավել ասենք ապարտ կուտակես, ասենք 1.7-ա, 1.8-ա, ինքը 200-300 000-ը կարող է վճարի եւ նորից արգելանք չլինի։ Այսինքն այս հնարավորությունը միշտ կա, սա էական թեթեվացում եմ ես համարում, եւ առաջ անցնելով պետք է ասեմ, որ եթե մենք այսօրվա կարգավորմամբ նայենք սննկացման մասին, սա մի քիչ հարակից բան եմ ասում, սննկացման պարտավորագնա հարկային մարմինը այդ հարցով դիմի 1 միլիոն դրամ շրջանառության դեպքում ապարտների, ես արդեն իսկ դրել եմ շրջանառության մեջ 3 միլիոնը, որտեղ արգելանքի, եթե հետո տարիներով չի վճարվում այդ 730 օր, հետո կարող է գնա սննկացումը։ Այս առումով ես ամփոփելով խոսքս, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվեմ, ասածս այն է, որ երկու դրույթ կարևոր, մեկը դույժերի իջեցում, երկրորդը արդեն այդ արգելադրման շեմի բարձրացում 3 անգամ 500 000-ից 1.5 միլիոն, որի հետ կապված մենք հատկապես փոքր միջին ձեռնարկությունների ոլորտին կտանք հնարավորություն
այդ հարկային պրոբլեմների ընթացքում շատ շտուժել, այլ ուրեմն մի քիչ թեթև ճանապարով շարժվել, որտեվ եթե ես 1.5 միլիոնի հարկային գեներացիան ասեցի փոքր միջի բիզնեսի, մենք իհարկե չենք ակնկալում, որ հիմա այս առաջիկա ամիսներին ակտիվանալու աշխարհանարությունները, այսինքն լրիվ ինքը տեղավորվում է այն մեր ակնկալած արդյունքի հետ, այսքանը թե